Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը պատասխանել է Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանը ՀԱՊԿ-ում Հայաստանի անդամակցության շուրջ վարչապետ Փաշինյանի օրերը սարված հայտարարությունների եւ պաշտպանության ոլորտում Երևանի ձեռնարկած քայլերի մասին։ Պետքարտուղարությունը հայտնել է, որ հարգում են Հայաստանի որպես անկախ երկրի ցանկությունը շարունակելու իր ընտրած անվտանգային հարաբերությունները եւ աջակցում են տարածաշրջանի բոլոր երկրների ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Անդրադառնալով Մոսկվայի հետ Երևանի հարաբերություններում առկա խնդիրներին, ԱՄՆ արտաքին քաղաքական գերատեսչությունը նշել է. Ռուսաստանը վստահելի կամ բարեխիղճ դաշնակից կամ գործընկեր չէ Հարավային Կովկասում կամ այլուր։ Մենք բազմիցս տեսել ենք, որ Ռուսաստանին չեն մտահոգում Հայաստանի շահերը։ Հայաստանի արտգործնախարարությունը արձագանքել է տարածվող լուրերին, թե նախատեսվում է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի այցը Հայաստան։ Արմենպրեսի հարցմանն ի պատասխան արտգործնախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը հայտնել է, որ բարձրաստիճան այցերի մասին պատշաճ ժամկետներում իրազեկվում է։ Ավելի վաղ լրատվամիջոցները հայտնել էին, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին մարտին կայցելի Երևան և Բաքու։ Նշվում է, որ Հայաստան այցը հավանաբար տեղի կունենա մարտի 4-ին։ Այսօր ժամը 12:30-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել վերին շորժայի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Միևնույն ժամանակ Պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության հաղորդագրությունն այն մասին, թե փետրվարի 24-ին ժամը 12:45-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումներն իբր կրակ են բացել սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանի թեկնածությունը քննարկվել եւ հաստատվել է Էկոնոմիկայի նախարարի պաշտոնում։ Այս մասին որոշումը կայացվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում, որը վարել է վարչության նախագահ կուսակցության նախագահ Նիկոլ Փաշինյանը։ Նշենք, որ Պապոյանն այսօր է վերադարձել Թուրքիա գործողումից, որտեղ փետրվարի 22-24-ին մասնակցում էր Սևծովյան տնտեսական համագործակցության վեհաժողովի նիստին։ Հիշեցնենք, որ Էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը հրաժարական է տվել օրեր առաջ, նրան մեղադրանք է առաջադրվել Սիներջիի վերաբերյալ քրեական գործով, նա այժմ տնային կալանքի տակ է։ Նշենք, որ Պապոյանը 2022 թվականի նոյեմբերից քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ է, 2022 թվականի դեկտեմբերից վարչության փոխնախագահ։ Պապոյանը 2021 թվականի հունիսի 20-ին ազգային ժողովի պատգամավոր է ընտրվել քաղաքացիական պայմանագիր կուսակցության համապետական ընտրական ցուցակով, ամուսնացած է, ունի 2 զավակ։ Նիկոլ Փաշինյանն այցելել է քաղաքացիական ավիացիայի կոմիտե, քննարկելու կառույցի 2023 թվականի գործունեության հաշվետվությունը։ Կոմիտեի նախագահ Միրհան Խաչատրյանը եւ նրա տեղակալը վարչապետին զեկուցել են ոլորտում իրականացված աշխատանքների, կառուցվածքային եւ համակարգային խնդիրների ու մարտահրավերների, ինչպես նաեւ ոլորտի զարգացման հեռանկարների մասին։ Հաշվետու ժամանակահատվածում հայկական շուկա մուտք է գործել երկու նոր ավիաընկերություն, ընդլայնելով օթային փոխադրումների աշխարհագրությունը։ 2023-ին Հայաստանից կանոնավոր թռիչքներ են իրականացվել դեպի 23 պետության 49 քաղաք, իսկ դեպի Հայաստանի Հանրապետություն և Հայաստանից զբոսաշրջային սեզոնում թռիչքներ են իրականացրել 12 ավիաընկերություն 13 ուղություններով։ Փաշինյանին զեկուցվել է, որ Highways սահմանապակ պատասխանատվությամբ ընկերության կողմից Հայաստանը բերվել առաջին հայկական Boeing 737-400 բեռնատար օդանավը և հայկական ավիացիոն շուկա է մուտք գործել գերմանական Lufthansa Cargo ավիաընկերությունը։ Կոմիտեի նախագահ Միրհան Խաչատրյանը նշել է, որ օդանավը Հայաստանում է, մարտից սկսելու է բեռնափոխադրումները ավիաընկերության օդանավ շահագործողի վկայական ստանալուց հետո։ Բեռնատար օդանավ աստիկ, որ ներգրվել վելա, մենք արդեն ունենք, թե այս առաջին օթանավն է, որ պիտի գործի։ Եվ արդեն թռիչք իրականը բերտ տեղափոխել է Հայաստանից։ Չէ, ստանալու մարտինը, մարտ ամսից սկսելու են, օթանավը ստեղ է Հայաստանում։ Օթանավ շահագործողի վկայական պետք է ստանան, որ դրանից հետո կարա թռիչք ունենան։ Եվ յուրաքանչյուրն է, որ հայկական ավիաուղիները 6 ընկերությունը 33% ավել, եթե նախորդ տարի յուրաքանչյուր 4 ուղևորն էր հայկական ավիաընկերությունները տեղափոխում, հիմա ամեն 3 ուղևորը հայկական ավիաընկերությունները են տեղափոխում։ Այս Highways ընկերության հետ կապված դա էլ կարծում եմ ձեռք բերում է մոտ 1 մեգավատական քուլի, դուք հայկական առաջին
ավիաընկերությունը, որը հիմա մասնակցած է բեռնափոխադրող ընկերությունը, ինչպես ասած մեր մոտ մենք ունենք բավական մեծ նաև բեռնափոխադրումների ուղղությամբ եւ իհարկե ընկերությունը կարող է նաեւ պետության կարգերի համար այլ ծառայություններ մատուցել։ Նախորդ անգամ մեր քննարկումների կարևոր թեմաներից մեկն էր, որ մեր ավիաընկերությունների անվտանգության ստանդարտները պետքա շարունակաբար բարձրանան։ Հիմա ուզում եմ հասկանալ նախորդ տարի այս ուղղությամբ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել։ Դա մշտական աշխատանք է, տենշի, որ մենք ժամանակ առ ժամանակ ենք անդրադառնում, դա ամենօրյա մեր մշտական աշխատանքը եւ բոլոր ավիաընկերությունները գտնում են վերահսկողության տակ։ Ամեն մի ստորաբաժանում ունի իր գրաֆիկը, ասենք թե աուդիտների, որ երբ որ ամեն մեկը իր ուղությամբ կատարում են վերահսկողությունը այդ ավիաընկերությունների։ Չկա որևէ մի ավիաընկերություն, որը կարող է խուսափի այդ ստուգմանը։ Պլանավորված է, որ դա լինի պերմանենտ, այտենց չկա, որ ասենք թե տարին մեկ անգամ աուդիտ կամ տարին երկու անգամ, ոչ, դա մշտական բաժանված է ցիկլների։ Այսինքն իմաստն է նա, որ ավիաընկերությունը մշտական հսկում է։ Այո, այո, ոչ թե որտեղ այսօր կարող ենք ստուգել նորմալ լինի, բայց երկու տարվա ընթացքում իր այդ պարամետրերը կարող են նվազել։ Այո, ոչ թե երկու տարվա, երկու ամսվա դաժե, դրա համար ասեն մշտական պետք է վերահսկողության տակ։ Փետրվարի 20-ից 24-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում նախագահությամբ Գարեգին II կաթողիկոսի եւ Ատենապետությամբ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանի տեղի ունեցավ Գերագույն հոգևոր խորհրդի ընդլայնված կազմով ժողովը։ Քննարկման ընթացքում Գերագույն հոգևոր խորհուրդը դատապարտելի նկատեց հրադադարի պայմաններում Ադրբեջանի անթակուց ծավալապաշտական նկարտումները, Հայաստանի ինքնիշխան տարածքների նկատմամբ շարունակվող ադրբեջանական զինված ուժերի ոտնձգությունները եւ թշնամանքի ու հայատյատության քարոշչությունը։ Անդրադարձ կատարվեց Ադրբեջանի կողմից որդեգրված Արցախի հոգևոր մշակութային ժառանգության թիրախավորման ու յուրացման քաղաքականությանը, պատմամշակութային արժեքների, պատմական սրբատեղիների եւ շիրիմների պղծման ու ոչնչացման դեպքերին։ Մասնավոր անդրադարձ կատարվեց նաև սահմանադրություն ընդունելու վերաբերյալ Հայաստանի իշխանությունների մտադրությանը։ Գերագույն հոգևոր խորհուրդը խիստ տարակուսելի համարեց նոր սահմանադրություն ընդունելու նախաձեռնությունը, հատկապես երբ հանրային ստվար շրջանակներում այն ընկալվում է նաև որպես հետևանք արտաքին հարկադրանքի։ Արձանագրվեց, որ նոր սահմանադրության ընդունման վերաբերյալ Հայաստանի բարձրաստիճան տարբեր պաշտոնյաների, ինչպես նաև Ադրբեջանի նախագահի խոսույթը միայն խորացնում է արկա կասկածները։ Թուրքիայի Մեջլիս հարցադրում է ներկայացվել երկրի բոլոր դպրոցներին ուղարկված ուսումնական նոր ձեռնարկի հետ կապված, որում նշվում է, որ դպրոցներում արգելվում է նշել կամ տոնել քրիստոնեական տոները։ Ինչպես տեղեկացնում է Ստամբուլի հայկական ակոսը, Թուրքիայի Մեջլիսի քրդական դեմ կուսակցության պատգամավոր Ջորջ Ասլանը այս սկանդալային հրահանգի հետ կապված Թուրքիայի Մեջլիսում գրավոր հարցադրում է ուղղել Թուրքիայի կրթության նախարար Յուզուֆ Թեքինին։ Հարցադրման մեջ հիշատակվել է, որ Թուրքիայում ապրում են տարբեր ազգությունների եւ կրոնների ներկայացուցիչներ, ովքեր նշում են Սուրբ Ծնունդը եւ հարության տոնը։ Հարցադրման մեջ նաեւ պատասխան է պահանջվում, թե արդյոք ազգային փոքրամասնություններին պատկանող մասնավոր դպրոցներին վերաբերում է այդ հրահանգը։ Կուրսկի Լիպեցկի մարզերում ցած են բերվել անոթաչուներ, Տուլայի մարզում ոչնչացվել է անոթաչու, այս մասին հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Տեղեկացվել է, որ Ռուսաստանի օբյեկտների դեմ ինքնաթիռատիպ անոթաչուների գրոհի փորձեր են կատարվել Ուկրաինայի կողմից անցած գիշերվա ընթացքում ժամը 00:20-ից մինչև 02:00-ին։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը փետրվարի 23-ին զրույց են ունեցել, տեղեկացրել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Երկու երկրների ղեկավարները քննարկել են երկկողմ եւ գլոբալ մի շարք հարցեր, ներառյալ Ռուսաստանի ապակայունացնող գործողությունները, աջակցությունն Ուկրաինային ռուսական ներխուժման երկրորդ տարելիցի նախաշեմին եւ կոնգրեսի կողմից Ուկրաինային ֆինանսավորելու որոշում ընդունելու անհրաժեշտությունը։ Նրանք նաեւ քննարկել են իրադարձությունները մերձավոր արևելքում։ Իրանի անվտանգության ուժերի աշխատակիցները ոչնչացրել են Ջեյշ ալ-Ադլ ահաբեկչական խմբավորման պարագլխին եւ նրա զինակիցներին երկրի հարավարևելքում իրականացված գործողության ժամանակ, այս մասին տեղեկացրել է Մեհեր գործակալությունը։ Իրանցի զինվորականները կատարել են խմբավորման պարագլուխներից մեկին Իսմայիլ Շահ Բախշին բռնելու գործողություն, զինված բախման հետևանքով նա եւ նրա զինակիցները ոչնչացվել են։ Ջեյշ ալ-Ադլը իսլամիստական մարտական կազմակերպություն է, որը գործում է հիմնականում Իրանի հարավարևելքում, որտեղ անցնում է Աֆղանստանի եւ Պակիստանի հետ վատ պահպանվող սահմանը։